Մարտի 1-ի գործով տուժող Արթուր Ավագյանի ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանը վաղը կդիմի դատարան որպես նյութական վնասի փոխհատուցում գործով գլխավոր ամբաստանյալ Ռոբերտ Քոչարյանից իր պաշտպանյալի օգտին 241 միլիոն դրամ բռնագանձելու միջնորդությամբ։ Դատարանն անցած շաբաթ որոշեց մասնակիորեն վերացնել սահմանադրական կարգը տապալելու և մոտ 3 միլիոն դոլար կաշառք ստանալու համար մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի գույքի վրա դրված կալանքը։ Դատավոր Աննա Դանիբեկյանի հենց այս որոշումն էլ առիթ է հանդիսացել Քոչարյանից նյութական վնասի փոխհատուցում պահանջելու համար, ասում է հաստաբան Սեդա Սաֆարյանը։ Կոնկրետ Արթուր Ավագյանը միայն Ամերիկայում վիրահատման համար կատարել է 250,000 ամերիկյան դոլարի վճարում, միայն դրա համար։ Նախորդ դատական նիստին ամբաստանյալները միջնորդեցին պարտադրել գործը քնող հատուկ քնչական ծառայությանը իրենց տրամադրել Մարտի 1-ի հիմնական գործի նյութերը մոտ 600 հատոր։ Նրանց մտմամբ դրանցում առկա են Քոչարյանին առաջադրված մեղադրանքը երկող բազմաթիվ ապացույցներ։ Սեդա Սաֆարյանը, որ նաև 2008-ի այրունալի իրադարձություններն ուսումնասիրող փաստավակ խմբի անդամ էր, հակադարձում է այս գործը դատարան ուղարկելիս այդ պահին առկա բոլոր նյութերը տրամադրվել են կողմերին։ Սաֆարյանի կարծիքով Քոչարյանն ու մյուս ամբաստանյալներն ամեն ինչ անում են, որ գործը չմտնի դատաքննության փուլ, երբ դատախազները կներկայացնեն մեղադրանքն ու կհրապարակվեն ամբաստանյալների մեղքն ապացուցող բազմաթիվ փաստեր։ Նրանից հետո ում նկատմամբ ինչ կարգի ապացույցներ են հավաքել, դա մեր մեծ հաշվով դա մեր խնդիրը չէ։ Կարող է այդ գործերը ուղղակի առնչվեն Մարտի 1-ի հետ, ոչ թե կարող է, այլ իրականում առնչվում են Մարտի 1-ի հետ, բայց դրանք վերաբերում են տարբեր անձանց, տարբեր մեղադրյալներին և չի կարող, օրենսդրությունը նման նորմ չունի, որ անջատված մասից հետո այն մյուս մասերի գործերն էլ քննեն և ուղարկեն, որովհետև Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները նոր իրավունք են ստեղծել իրենց համար և ուզում են, որ ինչ քննվում է հատուկ քննչական ծառայությունը իրենց հաշվետվություն տա կամ չգիտեմ ինչ, կամ ուսումնասիրեն տեսնեն մեջը իսկապես իրենց օկտավետ բան կա թե ոչ։ Փաստաբանի կարծիքով գործում չկա գետմեկ ապացույց, որը կհերքի Ռոբերտ Քոչարյանի և նրա նախկին երեք ենթակաների, 2008-ին զինված ուժերի շտաբի պետի պաշտոնը զբաղեցրած Սերյան Օհանյանի, պաշտպանության փոխնախարար Յուրի Խաչատուրովի և 2008-ին նախագահի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը զբաղեցրած Արմեն Գևորքյանի մեղադրանքը։ Արդարացնում ոչ, չկա այդպիսի ապացույց, որ արդարացնում է ամբաստանյալներին։ Ես էլ եմ ասում, ամբաստանյալները, եթե ուրիշ բան չասեմ, ամբաստանյալները ոչ միայն նախաձեռնել են այս ամեն ինչը, այլ ամբաստանյալները տեսել են, թե իրենց մոտ, իրենց կողքը ինչ ուժեր են կանգնած, ասինքի ամբաստանյալները գործել են խուժանի հետ, ամբաստանյալները թույլ են տվել, որ այդ խուժանը ներթափանչի սադրիչների անունով և կատարի բազմադրված գործողություններ, այնպես չէ, որ քրեական գործով կան ցուցմունքներ, որ ասում է բարձրաստիճան զինվորականի անունը չեմ տալիս, առիթ կունենաք, կտեսնեք, ես ինչին, ես սև համազգեստով, երկար համազգեստով կամ դաշնագույն համազգեստով, ես ինչ կասկածահարույց դիմակավորված մարդիկ մոտեցան, խոսեցին, հետո անցան առաջ, այսինքն սա համագործակցություն է, հանցավոր համագործակցություն է բոլորի միջև կայացված և… Գործով մեղադրյալ Սերյան Օհանյանը նախորդ դատական նիստին հայտարարել էր, թե որոշ տեղեկություններ գործի նյութերում առկա չեն, մասնավորապես այն, որ զինվորականները մայրաքաղաքում շրջել են զենքերով և առկային եղել տեղեկություններ զորամասերի վրա նախապատրաստվող հարձակումների մասին։ Սեդա Սաֆարյանը հակադարձում է, սրանով ամբաստանյալները փորձում են արդարացնել 12 տարի առաջ մայրաքաղաքում հանրահավաքները բյուրտուժով ցրելու իրենց գործողությունները, մինչդեռ եթե նման փաստեր լինեին, ապա վաղուց մեղավորներ կլինեին։ Այն որ իրենց ժամանակին, եթե նման բան լիներ, Ռոբերտ Քոչարյանի նման նախագահը, անհանդուրժելի նախագահը, չէր հանդուրժել այդ մարդկանց և նրանց նկատմամբ քրեական գործեր կհաղորդվել, ես վստահաբար եմ ասում սա։ Տուժող կողմը շաբաթներ առաջ հայտարարեց, բոյկոտում են 1 տարուց ավելի ձգձգվող դատական նիստերը, քանի որ գործ նստեության տեղից չի շարժվում։ Սեդա Սաֆարյանն ասում է, կվերադառնան նիստերի դահլիճ, երբ կողմնապահություն ցուցաբերող դատավոր Աննա Դանիբեկյանը հավասարակշռություն ապահովի կողմերի միջև։ Դատան վերադառնալ նշանակում է, ասենք, ենթարկվել այն խաղեկանոններին, ինչ ամբաստանյալների շահերի պաշտպանները դատանի և մյուս կողմի համար սահմանել են ու նրանք ենթարկվում են։ Մենք կոնկրետ չենք ուզում ենթարկվել այդ կանոններին, որտեղ այդ կանոնները շեղում են Մարտի 1-ի գործընթացը ճիշտ վերարտադրելուց և ընկալելուց։ Սաֆարյանը պնդում է, ամբաստանյալի աթոռին գտնվողների մեղքն այնքան ակնհայտ է, որ այդ մասին ցուցմունքներ են տվել բազմաթիվ մարդիկ, այդ թվում և բարձրաստիճան ոստիկաններ են պատմել մայրաքաղաքի կենտրոնում ցուցարարների վրա արձակված կրակոցների մասին։